Սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ ձեզ եւ ուզում եմ ասել, որ մեր տևական ընդմիջումը տարբեր պատճառներ ուներ։ Նախ եւ առաջ մենք նորից Արեմտյան Հայաստան ճամփորդեցինք, որ մեկ ամսվա չափ տևեց։ Ի դեպ, այս տարվա գուցե մի առանձին նյութ հենց ճամփորդության մասին կպատմեմ, բայց շատ համառոտ ձևով ուղղակի ասեմ, որ առաջին անգամ Սասունի կենտրոնական շրջաններում աշխատեցինք, մասնարարապես Տալվորիկ գավառի բոլոր գյուղերը հնարավորություն ունեցանք լինել այս անգամ։ Շատ տպավորիչ էր Մարաթուկ լեռը, որի գագաթին եկեղեցի էր կակիսավեր երկխորան հորինվածքով, ուրեմն 2967 մետր բարձրություն ունի Մարաթուկ լեռը, և Սասունի հարակից լեռնաշխարում, ուրեմն եղած լեռներից, Ծովասարի, Անդոկի, ուրեմն համեմատ ավելի բարձր է Մարաթուկը, և ամբողջ լեռնաշխարը ուղղակի ձեր առջև է երկրի որ ուղղությամ որ նայեք։ Իսկապես շատ տպավորված եմ Մարաթուկ լեռան գագաթից բացված տեսարաններով։ Ուրեմն հնարավորություն ունեցանք աշխատել Շատախ գավառում, ոչ թե Վանից հարավ գտնվող Վասպուրականի Շատախ, այլ Սասունի Շատախ գավառում, որ Սասունի հյուսիսային սահմանին է գտնվում, հարևան Տարոնի կամ Մուշ գավառի, ուրեմն Ջրբաժան լեռնաշխարհով է բաժանվում։ Նաև աշխատեցինք Պսանք, որ կոչվում է նաև Բուսանաց գավառ, Խաբլջոս գավառների տարածքում։ Ի դեպ, նախկին Խաբլջոս գյուղը ներկայումս հենց Սասուն անունով քաղաք է և վարչական կենտրոնն է, գլխավոր բնակավայրն է ամբողջ Սասունում, որ նախկին զուտ հայաբնակ Խաբլջոս գյուղն էր։ Ինչևէ, ուրեմն այս անգամ մեզ հաջողվեց շուրջ 4 տասնյակ գյուղերում լինել, բազմաթիվ հուշարձաններ, դեռևս որոշները Կանգուն նույնիսկ, մի քանի տեղերում առիթ ունեցանք տեսնել, բերդեր, կամուրջներ, եկեղեցիներ, վանքեր, գերեզմանոցներ, արդյունավետ էր։ Աշխատեցինք այդ ճամփորդության ընթացքում նաև Արծկե, Արճեշ գավառներում, Հայոց ձորի որոշ գյուղերում։ Լուր էինք ստացել, որ Աղբակում Բարդուղիմոս Առաքյալ վանքը, որ առաջ զինվորական հենակետ էր, արդեն ազատ է զինվորականությունից, և միայն դրա համար, որտեվ նախկինում նույնիսկ բարձրաստիճան զինվորականությունից թույլտվություն ստանալու համար ժամանակ կորցրինք, բայց միևնույն է չարտոնեցին։ Իսկ հիմա սա իլուր բոլորի եմ ասում, Բարդուղիմոս Առաքյալ վանքը այլևս ազատ է, մենք ժամեր հնարություն ունեցանք լինել վանքում, օրվա սպասեցինք արևը, արևելքից արևմուտք բոլոր ճակատները լուսավորելով, մեր ուզած պատկերները կարողացանք ստանալ, այսինքն այդ բավական համատաբար լավ պահպանված, համատած անշուշտ մնացած հուշարձաններին, սա ևս կիսավեր է, բայց համացյալ մեջ ավելի լավ է պահպանված, ուրեմն կարող է ցանկացած մեկը, և մանավանդ խոսքս ուղում եմ այս պահին մեր զբոսաշրջային այն կազմակերպություններին, ովքեր դեպի Արևմտյան Հայաստան զբոսաշրջիկներ են առաջնորդում, ուրեմն իրենք թող իմանան, որ կարող են այցելել նաև Բարդուղիմոս Առաքյալի վանք, որ արդեն ազատ է, հսկողություն չկա։ Ուրեմն մենք աշխատեցինք նաև Կարսի շրջանում, նորից եղանք Անիում, որոշ բնակավայրեր Չլդրի շրջանից, շատ տպավորիչ էր Ակորիի գերեզմանոցը, որ մոտ 80 խաչքարեր դեռևս Կանգուն, սա եզակի բան է, եզակի հնավայր է, և ենթադրում եմ անշուշտ, որովհետև հենց Սուրմալու գավառում ոչ մեկ ուրիշ բնակավայրում հայկական գերեզմանոց չի պահպանվել կամ հազիվ հետքերը կան, մինչդեռ Ակորիում այնպիսի տպավորություն է, կարծես ներկայիս Հայաստանի Հանրապետության տարածքում եք, ասենք Նորադուզում կամ չգիտեմ, այսինքն ոչ մի խաչքար, ասենք միտումնավոր կոտրած կամ նման բաներ չտեսանք։ Ես ենթադրում եմ, որ սա կապ ունի այն զինվորական հենակետի հետ, որ որքան տեղյակ ենք, ավելի ամերիկյան ռազմական հենակետ է եղել, որ ոչ հեռու է գտնվում, և երևի ուղղակի թուրքերը
չէին կարող ամերիկացիների աչքի առջև ոչնչացնել հայկական գերեզմանոցը։ Ենթադրում եմ, սա է պատճառը, որ Ակուրեի գերեզմանոցը փրկվել է այն տարիներին, որ առհասարակ ոչնչացվում էին։ Իսկ հիմա իհարկե իրենք թուրքերը, Թուրքիայի պետությունը արդեն այլ վերաբերմունք ունի հայկական հուշարձանների նկատմամբ, այսինքն ինչ որ ժամանակին դեպքերի բերումով չի ավերվել, այսօր այդ համենայն դեպս, եթե ավերվում է, շատ փոքր ծավալներով է և համատելի չէ այն ալիքի հետ, որ օրինակ 40-50-60-ականներին էր տեղի ունենում։ Այսօր ես ուզում էի այս ամենը պատմեցի միայն նրա համար, թե ինչու այսքան ուշացավ մեր հերթական հանդիպումը, որովհետև ունեցանք այդ ճամփորդությունը, նրան հաջորդեց շատ աշխատանքով ծանրաբեռնված մի մեկ ամսյակ ևս, որ տարբեր պարտավորվածություններ ունեինք, մի երկու գիրք ավարտեցինք և հանձնել ենք տպարան, ուրեմն դրանց հետ կապված էր, և բայց այն, որ ինքս էլ ուզում էի շատ չուշանար, որովհետև վերաբերում է 2013 թվականը որպես հոբելյան տարեթիվ տարբեր հուշարձանների համար, և բայց տարին արդեն մոտենում է իր ավարտին, այս իմաստով ես շտապում էի այս նյութը, որի մասին պիտի հիմա խոսեմ և ձեզ փոխանցեմ, ինքը շտապում էի ավելի շուտ, որ ներկայացրած լինեի, որովհետև այն միտքս, որ ունեմ այս նյութի հետևում, նա է, որ որոշ կառույցների հոբելյանները մեր հասարակությունը ուղղակի իմանալով, անշուշտ շատերը գուցե և գիտեն, բայց այս նյութից հետո, նրանք ովքեր որ չեն իմանում, իմանալուց հետո ես կարծում եմ, որ կարելի է հասցնել դեռևս որոշ ձեռնարկներ իրականացնել կապված այդ հոբելյանների հետ։ Այսինքն, եթե ինչ-որ մի շենքի 1000-ամյակն է այս տարի, կամ թե, չեմ ասում, 800-ամյակն է և այլն, այսպիսի կլոր տարեթվերը առիթ են, պատճառ են, որ մենք ուղղակի անտարբեր չմնանք և ասենք մեր դպրոցականներին, մեր ուսանողներին, այս հոբելյանները հիմք ընդունելով, ուրեմն կազմակերպենք այցելություններ, ինչպես այդ հուշարձանները, այնպես էլ ինչ-որ մի ձեռնարկներ նվիրված տվյալ հուշարձաններին։ Եվ այսպես ես ուզում եմ մի փոքրիկ ցանկ ուղղակի ներկայացնեմ, թե 2013 թվականը որ հուշարձանների համար է կլոր ամյակ։ Եվ այսպես 1963 թվականին հիմնվել է օրինակ Անի Աշոտյան պարիսպները, որի կառուցումը ավարտվեց 1964 թվականին, այսինքն երկու տարվա ընթացքում։ Նույն 1963 թվականին, և սա ուրեմն անում է 1050 տարի, այսինքն 1050 ամյակի մասին է խոսքը, հիմնադրվեց տայքում Օշկ վանքը հայ քաղկեդոնականների կողմից, այն ժամանակ ուրեմն 10-րդ դարում տայքում իշխում էին հունադավանության բյուզանդացի եկեղեցու հետևորդ դարձած քաղկեդոնական հայ իշխանական տունը, տայքի բագրատունները, և նրանց հովանու ներքո ուրեմն հիմնվեց Օշկ վանքը, և որը ուրեմն այսօր բոլորում է իր 1050 տարին։ Այնուհետև ուզում եմ մեկ քանի հուշարձաններ, ասեմ, որ Օշկ վանքը 1973-ին ավարտվեց, 10 տարվա ընթացքում, բայց հիմնումը 1963-ին էր, այսինքն 1050 տարի առաջ։ Այնուհետև 1000 ամյակն են այս տարի բոլորում մի քանի հուշարձաններ, դրանցից ուզում եմ հիշատակեմ նախև առաջ Կեչարիս վանքի Սուր Գրիգոր եկեղեցին, որը կառուցվել է 1013 թվականին, և բնականաբար 2013-ը այդ կառույցի, այդ եկեղեցու արդեն 1000 տարին է, որ կարող ենք նշել։
իր հազարամյակն է բոլորել հավուստար վանքի համալիրի կազմ գտնվող արևմտյան եզրին, կա առանձին բլրի վրա կանգնած Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին։ Վանքը իհարկե ավելի 12-13-րդ դարերում է կառուցապատվել հիմնական շինությունները, բայց այդ առանձին կանգնած Սուրբ Ամենափրկիչ եկեղեցին 1013 թվականի կառույց է։ Եվ ուրեմն հազարամյակն է բոլորում նաև հավուստարի գլխավոր եւ ամենահին եկեղեցին, Վանական համալիրի ամենահին եկեղեցին։ Հազարամյակն է բոլորում նաև Անի Գակաշեն եկեղեցին։ Իհարկե Գակաշենը ավելի մոտ 20 տարի է տևել կառուցումը եւ ավելի վաղ է հիմնվել եւ 1020-ի շուրջ է ավարտվել կառուցումը, բայց Կիսավեր տաճարի որմերին ներքուստ մարդահասակ բարձրությամբ մի քարի վրա միակ արձանագրությունը, որ շինարարության մասին է պատմում, արձանագրության բանդակությունը այսպես էր, ուրեմն շինեցավ շրջակամարս ՆԿԲ թվին, ՆԿԲ հայոց թվականն է անշուշտ, փրկչականով կանի 1013, շրջակամարս թերևս կարելի հասկանալ առաջին հարկը, որտև ինք արձանագրությունը առաջին հարկի վարչության վրա է, որ կա պահպանված, եւ շրջակամարս շուրջ բոլոր գիտենք, որ առաջի հարկը որմնակամարներով, ուրեմն ձգվող մի հարկաբաժին ուներ։ Ահա այս երեք հուշարձանները բոլորում են իրենց հազարամյակները։ Ապա ուզում եմ անդրադառնալ հուշարձանի, որ բոլորում է իր 950 ամյակը։ Ես միայն ուրեմն 50-50 տարով եմ ուզում անցնեմ մեր հուշարձանների հոբելյաններին, որովհետև ավելի մանր թվականները երևի այդքան էլ հիշատակելի չեն եւ առիթ չեն տալիս մեզ դրանց նվիրված ինչ որ ձեռնարկներ իրականացնել, բայց գոնե այս 50-50 տարով կարծում եմ արժի, որ անդրադառնանք գոնե մի քանի հուշարձանների, եւ ուրեմն 950 ամյակն է բոլորում Սանահին Վանական համալիրի կազմում գտնվող գրատունը, այ գրատան շենքը, որ կառուցվել է 1063 թվականին, այս տարի բոլորում է իր 950 ամյակը։ Այնուհետև 900 ամյակն է ուրեմն բոլորել Հաղպատի Սուրբ Նշան եկեղեցու նորոգության տարելիցն է։ Հիմնավոր մի նորոգություն է ունեցել Հաղպատի Սուրբ Նշան եկեղեցին, որ տեղի ունեցել 1113 թվականին, եւ ուրեմն այդ նորոգության, որի շնորհիվ կառույցը մինչև հիմա կանգուն վիճակում է, ուրեմն 900 ամյակն է բոլորում Սուրբ Նշան եկեղեցին։ 800 ամյակին անդրադառնալով պիտի ավելի մեծ ցանկ ձեզ ներկայացնեմ հուշարձանների, որովհետև 800 ամյակը դա նշանակում է կառույցներ, որ հիմնվեցին կամ կառուցվեցին 1213 թվականին, իսկ 1213 թվականը համեմատաբար հայ ժողովրդի այն կարճատև, ուրեմն հանգիստ վայելած ժամանակաշրջաններից էր, եւ որ ինքնաբերաբար հասկանալի է, ավելի շատ են ստեղծել, կառուցել, քանի որ պատերազմներից զերծ մի շրջաններ գոնե հյուսիս-արևելյան Հայաստանի համար։ Եվ հենց այս տարածաշրջանում, ներկայիս Հայաստանի Հանրապետության, ասենք, սահմաններում մենք ունենք բազմաթիվ կառույցներ, որ հենց այս տարի բոլորում են իրենց 800 ամյակը, որովհետև կառուցվել են 1213-ին։ Ուրեմն սրանց շարքում հետարքիր է, որ նորից մի հուշարձան Կեչարիսի վանքից է, դա Կեչարիսի Սուրբ Նշան եկեղեցին է, ուրեմն հետարքիր է այս տարի Կեչարիսի Սուրբ Գրիգոր եկեղեցին բոլորում է իր 1000 ամյակը, նույն վանքի Սուրբ Նշան եկեղեցին իր 800 ամյակը։ Հիրավի այս տարին, ուրեմն այն տարին է, որ շատ արժեր Կեչարիս վանքին նվիրված տարբեր
միջոցառումներ ձեռնարկել։ Ես չեմ մանում, կարելի է արդյոք միջև տարեվերջ այն ամենայնիվ հասցնել եւ ինչ որ մի միջոցառումներ իրականացնել, թեկուզ վանքի պատմության նվիրված ինչ որ մի փոքրիկ գիտաժողով, գուցե ինչ որ հրատարակություն, չգիտեմ, հնարավոր է հասցնել թե ոչ, բայց շատ արժեր, որովհետեւ մեկ վանքի կազմում երկու գլխավոր տաճարները, մեկը բոլորում է 1000 ամյակը, մյուսը 800, կատակ բան չի և ամեն հուշարձանի հետ չի պատահում այսպիսի հոբելյաններ։ Ուրեմն 800 ամյակն է այս տարի բոլորում, Իջևանի շրջանի, այսինքն Տավուշի մարզի, ծրվիզ կամ լուսաշող էր, եթե չեմ սխալում, նոր անուն է գյուղի, լավ չեմ կարողանում հիմա ճիշտ մտաբերել, Մորոձորո կամ Ծրվիզի վանքը կա, որ 1213 թվականի կառույց է եւ ուրեմն այս տարի այդ տաճարն էլ բոլորում է իր 800 ամյակը։ Այնուհետև հավուստ հարվանական համալիրում եկեղեցու մասին արդեն ասացի, որ 1000 ամյակն է ամենափրկիչ եկեղեցին, բայց նույն վանքի կազմում կա ծայր արևելքում վանական համալիրի մի մատուռ, միանավ թաղածածկ մատուռ է, պարս Սուրբ Կարապետ, որը 1213-ի կառույց է։ Եվ ուրեմն, ահա ինչպես Քեչարիսում հավուստար վանքում էլ երկու տարբեր կառույցներ, մեկը 1000 ամյակն է բոլորում, մյուսը 800 ամյակը, ուրեմն ամենափրկիչ եկեղեցին 1000 ամյակը, իսկ հավուստարի Սուրբ Կարապետ մատուռը, որ կիսավեր է հիմա, իր 800 ամյակը։ 800 ամյակն է բոլորում նաև Ալավերդուց հյուսիս Բանուշ գետ կա, որ մի որոշ տարածք հոսելուց հետո, այսինքն վերին և միջին հոսանքի ավազանը անցնելուց հետո մտնում է ներկայիս Վրաստանի Հանրապետության շրջան, պատմական ծոբոփոր գավառի տարածք, և բայց այս վտակի, այս գետակի աջ ափին, Թավ անտառի խորքում կամի հին բնակատեղի մի կիսավեր վանքով, որ տեղացիների շրջանում հայտնի է Խնձորեքսի վանք, այս Խնձորեքսի վանքի եկեղեցու բարավորի շինարական արձանագրությունը վկայում է, որ սա ևս 1213 թվականին է կառուցվել և ուրեմն սա ևս բոլորում է այս տարի իր 800 ամյակը։ 800 ամյակն է բոլորում Մխիթար Գոշի դամբարանը Գոշավանքում։ Մխիթար Գոշը վախճանվել է 1213 թվականին և ուրեմն նորից 800 տարի է անցել այդ թվականից։ Երկու ավելի ոչ հայտնի հուշարձաններ, նույնպես իրենց 800 ամյակն են բոլորել, դրանցից մեկը Թևավոր խաչ է, Սևանի արևելյան ափին, Շորժա գյուղի մեջ, և երկրորդը Արագյուղի Իջևանատունն է, որ ցավոք հիմա շատ-շատ քայքայված վիճակում է, չնչին պատերի մնացորդներն են, որ միայն մեզ են հասել, բայց ժամանակին ընթերցված շինարական արձանագրությունից հայտնի է, որ այս Իջևանատունը նորից 1213-ի կառույց է։ Առաջ անցնելով ուզում եմ մի քանի հուշարձանների մասին խոսել, որոնց 650 ամյակն է այս տարի, դրանցից է, այսինքն 1353-ին են կառուցված եղել, դրանցից է օրինակ Լեռնանիստ նախկին Վերինախտա, Հրազդան քաղաքի շրջանակի մեջ է, ուրեմն գյուղի եկեղեցին, Տաթևի մեծ և Հալիձորի հարանց անապատները, անապատների ուրեմն եկեղեցիները, ոչ է, ներեղություն եմ խնդրում, Տաթևի ուրեմն այդ անապատները 400 ամյակն է, սա քիչ հետո սրանց կանրադառնամ, ուրեմն Թեոդոսիա քաղաքում կա Սուրբ Սարգիս եկեղեցի, Թեոդոսիան հնում կոչվել է Կաֆա, Ղրիմ թերակղզու վրա է գտնվում, ուրեմն այս քաղաքում 1363-ին կառուցվել է Սուրբ Սարգիս եկեղեցին, ուրեմն 650 ամյակն է նաև այս եկեղեցու, և Լվով քաղաքի արևմտյան Ուկրաինայում Սուրբ Աստվածածին եկեղեցու նորից 650 ամյակն է այս տարի, որտեղ այս եկեղեցին ևս հիմնադրվել է 1363 թվականին։ Հիմա ուզում եմ անդրադառնալ 400 ամյակը
տոնող մի քանի հուշարձանների։ Այսինքն հուշարձաններ, որ կառուցվել են 1613 թվականին։ Ահա սրանց մեջ է, որ սրանց շարքին է, որ պիտի նշենք Տաթևի մեծ անապատը եւ Հարանց անապատը։ Երկուսն էլ 1613-ի կառույցներ են։ Այնուհետև Նոր Ջուղայում Իսֆահան քաղաքի արվարձանն է, Նոր Ջուղան։ Նոր Ջուղայում 1613 թվականին հիմնվել է մեծ մեյդանի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Այս նույն թվականին է հիմնվել, եւ ուրեմն 400 ամյակն է բոլորում, մի քանի տարի առաջ Ադրբեջանի զինուժի ձեռքով, նրանց ձեռքով հիմնահատակ ոչնչացված Նախիջևանում Շորոթ գյուղի Սուրբ Նշան եկեղեցին, որ հիմնահատակ ավերված է, բայց եթե գոյություն ունենար, կամ նույնիսկ եթե գոյություն չունի, պիտի հիշենք եւ նշենք, որ ճիշտ 400 տարի առաջ Շորոթ գյուղի Սուրբ Նշան եկեղեցին կառուցվել էր եւ այս տարի լրանում է ադրբեջանցի վանդալների ձեռքով ոչնչացված այդ կառույցի 400 ամյակը։ 350 տարին են բոլորել Տաթևի մեծ անապատի Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Խնձորեսկ գյուղի Սուրբ Ռիփսիմե եկեղեցին, Ագուլիս ավանի գյուղաքաղաքի թաղամասերից մեկի Խծաձոր թաղի Սուրբ Հովանես Մկրտիչ եկեղեցին, որը Շորոթի Սուրբ Նշան եկեղեցու ճակատագրին է արժանացել, այսինքն դա էլ այլևս գոյություն չունի, քանդել են ընդամենը տարիներ առաջ, բայց եթե գոյություն ունենար, քանի որ հիմնադրված է 1663 թվականին, ուրեմն 350 ամյակը պիտի նշեինք այս տարի, այնուհետև ուրեմն Նոր Ջուղայում Սուրբ Մինաս եկեղեցին է կառուցվել 1663 թվականին, ինչպես նաև այդ նույն թվականին է կառուցվել Եռահարկ մի եկեղեցի Ծոբոփոր գավառում, ներկայիս Վրաստանի Հանրապետության Մարնեուլի շրջանն է, մեծ Շուլավեր նախկին գյուղաքաղաքը, որ հիմա Շահումյան ավանն է, այս Շահումյան ավանի տարածքում է Բնիձորի մեծ վանքը։ Բնիձորի մեծ վանքը մեծ համալիր է, որի կենտրոնական կառույցը Եռահարկ եկեղեցի է։ Ահա այս եկեղեցու արևմտյան ճակատին կա շինարական արձանագրություն, որն ավանդում է այն մասին, որ այդ Եռահարկ եկեղեցին ըստ էության դամբարան եկեղեցի զանգակատուն, երեքը մեկում, հա, ուրեմն այս կառույցը նույնպես կառուցվել է, հիմնադրվել է 1663 թվականին, եւ ուրեմն այս տարի լրացավ նաեւ այս եկեղեցու, Բնիձորի մեծ վանքի գլխավոր եկեղեցու 350 տարին։ Վերջապես 350 ամյակն է բոլորում, Էջմիածնում Գայանե եկեղեցու առջև այդ Եռակամար նախասրահը, Սյունասրահը, ահա Սյունասրահը կառուցվել է 350 տարի առաջ, կցվել է Գայանե եկեղեցուն արևմտյան կողմից։ 300 ամյակն է բոլորում Վանալճի կղզիներից մեկում Կտուց կղզում գտնվող վանքի եկեղեցու գմբեթը, ահա ուրեմն այս վանքի գմբեթը կառուցվել է ճիշտ 300 տարի առաջ, 1713 թվականին։ Նույն 1713 թվականին Տբխիսում, Թբիլիսիում այսինքն, կառուցվել է խորհրդային տարիներին, 30-ական թվականներին հիմնահատակ ոչնչացված մի եկեղեցի, որ կոչվում էր Զրկինյանց Սուրբ Կարապետ։ Ուրեմն տասնամյակներ առաջ ոչնչացված այս եկեղեցին, եթե գոյություն ունենար, եւ կամ ամեն դեպքում Փաստորեն այս տարի բոլորում է իր հիմնադրման 300 ամյակը։ Եվ վերջապես 250 ամյակը նշող հուշարձանների մասին, դրանցից է նորից Վանալճի ամենահայտնի կղզին, որ կա, Աղթամար կղզին,
Ախտամարի Սուրբ Խաչվանքը ունի կից զանգակատուն։ Ահա այս զանգակատունը կառուցվել է 1763 թվականին, ուրեմն այս տարի բոլորում է 250 ամյակը, եւ այդ կերպ պաստորեն վանական համալիրը համալրվել է նաեւ երահարկ զանգակատնով։ 250 ամյակն է բոլորել նաեւ Արցախի Դիզակ գավառում, այսինքն ներկայիս Հադրութի շրջանում, Թաղասեր գյուղի մոտ, Թաղասերի վտակի վրա գտնվող կամուրջը։ Մի աթրիչք մի կամուրջ է, որ կառուցվել է 1763 թվականին։ Ավելի, ուրեմն, մոտենալով մեզ, ավելի, ուրեմն, ոչ մեծ հոբելյաններին անդրադառնալով, հասնենք 200 տարին բոլորած, մի երկու հուշարձանի, որոնցից մասնավորապես, այսինքն 1813 թվականին կառուցված հուշարձան է, օրինակ Սալմաստ գավառի, դա Իրանի հյուսիս արևմտյան մասում է, պատմական Հայաստանի Զարևանդ գավառն է, մեծ հայքի Զարևանդ գավառն է, որ ուրեմն Սալմա հիմա կոչվում է ավելի, ուրեմն Սալմաստ, եւ այս գավառում Հոդար գյուղը կա, եւ որի ծխական եկեղեցին կառուցվել է ճիշտ 200 տարի առաջ, 1813 թվականին։ 150 ամյակն է բոլորել Լորու մարզում գտնվող Ակներ գյուղի եկեղեցին։ Ինչպես նաև Ջավախքում Ալաստան գյուղում հայ կաթողիկներով բնակեցված գյուղ է, ուրեմն Ալաստանի հայ կաթողիկի եկեղեցին, որովհետև սրանք հիմնված են, կառուցված 1863 թվականին։ Այսինքն այս տարի բոլորել են իրենց 150 ամյակը։ 150 ամյակն է բոլորել նաև Ախալցխա քաղաքի Մարդա թաղամասի Սուրբ Նշան գմբեթավոր եկեղեցին։ Եվ 150 ամյակներին անդրադառնալով պետք է հիշենք նաև, որ Երևանի ներկայիս Աբովյան փողոցը, որ նախկինում կոչվում էր Աստաֆյան կամ Աստաֆիևսկայա, այս փողոցը բացվել է 1863 թվականին։ Ուրեմն նաև Աբովյան քաղաքն է, Աբովյանի փողոցն է, որ բոլորել է իր գոյության 150 ամյակը։ Վերջապես 100 ամյակը, եւ սրանով իր եզրափակվենք, որովհետեւ դե ավելի 50 ամյակներին չենք ուզում անդրադառնալ, արդեն խորթային տարիների պատմություն է սա, ուրեմն ամենա ուրեմն ոչ ընդգրկում ամյակները, սրանք 100 ամյակներն են, եւ սրանց շարքին է օրինակ Լորվա մարզում Սարչապետ գյուղը կա, Ալաստանի նման սա էլ ունի հայ կաթողիկ բնակչություն, եւ Սարչապետի հայ կաթողիկ եկեղեցին կառուցվել է 1913 թվականին, եւ այսինքն ճիշտ 100 տարին է, որ այս տարի բոլորեց, 100 ամյակը բոլորեց նաեւ Օշականում Մեսրոպյան վարժարանի, Մեսրոպյան դպրոցի նոր շենքը, անշուշտ ներկայիս շենքի տեղում ավելի հին շենք է եղել, բայց այսօր գոյություն ունեցող Մեսրոպյան դպրոցի շենքը կառուցվել է 1913 թվականին։ Ինչու հղացավ այս միտքը անդրադառնալ կարևոր հոբելյաններ պարունակող, հոբելյաններով նշանավորված մեր այս մի խումբ հուշարձաններին, որովհետև ինչպես օրինակ մարդու ծննդյան օրը, երբ որ գոնե հարազատներն են ասենք հավաքվում կամ ընկերները եւ նշում են իրենց սիրելի ծննդյան օրը, եւ այդ ձևով այդ օրը ավելի հիշարժան են դարձնում, նմանապես մեր մշակութային ժառանգության այն բոլոր կառույցները, որոնք դարերի ընթացքում ուրեմն եկել եւ մեզ են հասել, եւ օրինակ 2013 թվականը դրանցից ինչ որ մի կառույցների համար
հոբելյանական տարեթիվ է։ Ես կարծում եմ պարզապես սա լավագույն առիթն է անդրադառնալ այդ կառույցներին, ինչ որ մի ձեռնարկներով, միջոցառումներով։ Ես շատ կուզեի, որ օրինակ տեսանք, որ հուշարձանների մեծ մասը տարբեր մարզերում են, տարբեր գյուղերում են, ուրեմն ինչու օրինակ, եթե ինչ-որ մի գյուղում, գյուղի մոտ, ասենք Քեչարիսի վանքն է, քաղաքի անշուշտ ծաղկածորի քաղաք է, բայց այդտեղ նաև շատ գյուղեր կային, որ ես հիշատակեցի, ուրեմն ասենք օրինակ դպրոցի երեխաներին ուսուցիչները չկազմակերպեն ինչ-որ մի միջոցառում, հատուկ այցելություն այդ կապակցությամբ, տվյալ հուշարձան, բացատրություն տան, պատմեն, և այդ կերպ օգտվեն առիթից, օգտվեն նախնիներից մնացած մեր հիշատակները, ավելի նրանց գոնե հոբելյանների առիթով հասարակության շրջանում ավելի ծանոթացնելու, ավելի ճանաչելի դարձնելու։ Ես կարծում եմ, հոբելյանները պարզապես լավ առիթ են, եթե մենք ուզում ենք մեր հիշատակներին ավելի մոտ լինենք, ավելի ճանաչենք, ես կարծում եմ, այս հոբելյանները պարզապես լավ առիթ են դրա համար։ Եվ իհարկե դեպքերի բերումով ես չկարողացա այս տեսակ նյութը, հիմա եթե դիտողություններ կլինեն, որ ինչի տարի սկզբին չի ասվել, չի մատուցվել, ընդունելի են միանգամայն, ուղղակի ճիշտ ասած նախ միտքը արդեն հղացել էր տարվակեսին, հետո զբաղվածությանս պատճառով ճամփորդություններ եւ այլն, եկավ հասավ ուրեմն հոկտեմբեր, եւ բայց դիմացը երկու ամիս գոնե առնվազն ունենք, այսինքն եթե ուզենք կարող ենք թեկուզ ուշ աշնանը ինչ-որ մի միջոցառումներով նշանավորենք մեր այս հիշատակված հուշարձանների հոբելյանները։ Շնորհակալ եմ, այս մասին այսքանը։